Բարեգործությունն ու հոգատարությունը կոչում եւ կյանքի նպատակ։ Այս գաղափարն է ընկած 85165 ֆրանսահայ բարեգործական հասարակական կազմակերպության գործունեության հիմքում։ Այսօր այստեղ են հյուրընկալվել Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Քյուրքչյան երեխաների աջակցության սոցիալական կենտրոնի երեխաները։ Երեխաները մեզ մոտ վաղուց են սպասարկվում Քյուրքչյան կենտրոնի հիմնադրման օրվանից։ Եվ բոլորին հայտնի է, որ մենք շատ մեծ ուշադրություն ենք դարձնում մեր մարզի երեխաների առողջությանը, այսօր կոնկրետ իրենցով ենք զբաղվելու եւ ներկայացնելու ենք իրենց վերանի խորոճի հիվանդությունների կանխարգելումը եւ ատամների խնամքը վաղ տարիքից ծրագիրը։ Երեխաները բոլորը անբարենպաստ ընտանիքներից են եւ Քյուրքչյան կենտրոնը հոգ է տանում այդ երեխաների մասին, տարբեր մարզերից հավաքելով եւ վերելով Սուրբ Էջմիածին։ Իսկ մենք Բարձունք կազմակերպությունը փորձում ենք թեթևացնել կենտրոնի հոգսերը։ Բերանի խորոչի հիվանդությունների կանխարգելումն ու ատամների խնամքը վաղ տարիքից պրոֆիլակտիկ արշավը 85165 հայ-ֆրանսիական ատամնաբուժարանում մշակել են դեռևս 2011 թվականից, եւ մինչ այսօր Վաղարշապատի տարածաշրջանի բոլոր դպրոցներում ու նախակրթարաններում հաջողությամբ իրականացվում է։ Այս ծրագիրը վաղուց ենք մշակել 2011 թվականից ի վեր եւ 2014-ից շատ ինտենսիվ ենք իրականացնում։ Ծրագրի հովանավորն է Բուրջյուրոն նահանգային խորհուրդը, նահանգային խորհրդի նախագահ Տիկին Մարտին Վասալի գլխավորությամբ, եւ Բարձունք 5165 ֆրանսահայ բարեգործական կազմակերպությունը այն իրականացնում է այստեղ։ Երեխաների հետաքրքրական ու զարմացած հայացքներից հասկանալի է, ծրագիրն իհարկե օգտակար է, հերթով փորձում են սովորել ատամի խոզանակի ճիշտ կիրառումը։ Քյուրքչյան երեխաների աջակցության սոցիալական կենտրոնի հոգևոր տեսուչ Տեր Արսեն Քահանամիրզոյանի կարծիքով երեխաների հոգևոր առողջության զուգահեռ կարևոր է նաև ֆիզիկական առողջությունը։ Այս կենտրոնի բարերար ազդեցությունն ու աջակցությունը մեր կենտրոնի երեխաների ֆիզիկական, ինչու՞ չէ նաև հոգևոր մտավոր առողջության եւ զարգացման ճանապարհին։ Եվ մենք բարձրորեն գնահատում ենք այն ջանքերը, որ այս կենտրոնը մեր երեխաների համար կատարում է, որովհետեւ առասարակ մարդու ֆիզիկական առողջության հիմքում է, որ կարող է հետագայում առիթ դառնալ, որպեսզի մեր կենտրոնը կարողանա մեր հասարակությանը էլ ավելի լավ պիտանի քաղաքացիներ դարձնել, որտեղ հոգևոր եւ ֆիզիկական առողջությունների համադրության արդյունքում է միայն, որ քաղաքացին կարող է իր նպաստը վերել թե երկրի զարգացման շենասման գործում եւ թե նաեւ մեր եկեղեցու լիարժեք եւ լիիրավ զավակը դառնա։ 85165 ֆրանսահայ բարեգործական ատամնաբուժարանի բժիշկները երեխաների հետ սիրով են շփվում, թեև խոստովանում են ատամնաբուժական աթոռին նստած վախեցած երեխաներից հետո ինտերակտիվ դասախոսությանը մասնակցող երեխաների հետ աշխատելն ավելի հաճելի է։ Աշխատում ստեղ արդեն 2.5 տարի է։ Ու ի տարբերություն ստեղ, որ մենք երեխաներին ընդունում ենք, նաև կատարում ենք կանխարգելիչ միջոցառումներ, այցելում ենք դպրոցներ, մանկապարտեզներ, նախ համ շատ արդյունավետ է, որտեղ իրոք նկատում ենք, որ հիգենիկ միջոցառումների հենց այդ կատարման պրոցեսը մեծ բաց ունենք հասարակությունում, ու քանի որ այսօր ստեղել այսօր իրականացնում ենք, քանակը քանի որ Քյուրքչյան կենտրոնի քիչ են երեխաները, այսօր հնարավորություն ունեցանք ստեղել կանխարգելիչ միջոցառումները կատարելու։ Երբ որ արդեն սկսեցինք այդ կանխարգելիչ միջոցառումներով զբաղվել, դրա մեջ էլ ես ինձ համ սկսեցի շատ սիրով անել, որտեվ զգացի, որ տալու բան ունեմ, ու իրանք էլ մեծ հետաքրությամբ լսում էին, ու ես իրոք զգացի, որ նորից կրկնում եմ, այդ բացը կա։ Այդտենց որ չեմ ուզենա տարանջատեմ, երկուսն էլ հավասարաչափ կարևոր են։ Մեր կազմակերպությունը Բարձունք 5165-ը համ շատ մեծամասշտաբ ծավալի աշխատանք է կատարում, ու մեր բոլոր շրջակա գյուղերում, մեր մարզում մեծ կարևորության գործառույթ են կատարում։ Ինչպես ճիշտ մաքրել ատամները, առողջ ծնվել եւ որ մթերքներն են օգտակար ատամների ամրության համար։ Մասնակիցները նոր ու կարևոր գիտելիքներով այսօր կհեռանան ատամնաբուժարանից, իսկ զարդարված տոնածառը հուշում է, առանց նվերների չեն մնալու։ Արևիկ Սարդարյան, Վարդան Տերտերյան, Արմալուր։